1980 թվականի հունիսի 15-ի Գերագույն խորհրդի որոշումից հետո իրադրությունը Հայաստանում եւ Լեռնային Ղարաբաղում շարունակում էր մնալ լարված։ Շուտով տեղի էին ունենալու նոր իրադարձություններ, որոնք էլ ավելի էին սրելու կենտրոնի եւ շարժման հարաբերությունները։ Հունիսի 28-ին Մոսկվայում գումարվում է ԽՄԿԿ 19-րդ համամիութենական կոնֆերանսը, որը կարելի է ասել գնահատում էր վերակառուցման ընթացիկ խնդիրները, ձեռքբերումները եւ հետագա անելիքները։ Այստեղ արդեն ավելի շատ էր խոսվում ժողովրդավարացման, ինքնակնդատության, տնտեսական զարգացման ու նորարարության մասին։ Մի խոսքով, նոր բառերն ու արտահայտություններն այս կոնֆերանսում ավելի շատ էին։ Գորբաչովը բնականաբար հանդես է գալիս երկար ելույթով, որտեղ առանձին անդրադառնում է ազգամիջյան հարաբերությունների։ Որքան էլ տարօրինակ թվար, Լեռնային Ղարաբաղի խնդրի եւ հայկական արդեն քաղաքական դարձած իրադարձություններին որևէ անդրադարձ նա չի անում։ Սակայն այնուամենայնիվ նշում է, որ պետք է աչքի լույսի պես պահել ժողովուրդների եղբայրությունն ու բարեկամությունը։ Հայաստանի Կոմկուսի Կենտկոմի առաջին քարտուղար Սուրեն Հարությունյանն իր ելույթում չէր կարող չանդրադառնալ Լեռնային Ղարաբաղի խնդրին։ Նա կարևորում է շարժումը սկսվելուց հետո Գորբաչովի դիմումը հայ եւ ադրբեջանցի աշխատավորներին, նշելով, որ այն վիթխարի օգնություն էր հանրապետության կուսակցական մարմինների։ Սուրեն Հարությունյանը շատ զգուշորեն անդրադառնում է նաև կենտրոնի տեղեկատվական քաղաքականությանը, ասելով, որ այն ամբողջությամբ չի ներկայացնում իրական պատկերը։ Լռության մատնելու եւ անտարբերության հակադեմոկրատական պրակտիկան ռեալ կերպով գոյություն ունեցող սուր ու բարդ պրոբլեմներից խույս տալու ձգտումը այսօր հանգեցրել են այդ պրոբլեմների այդքան պայթյունալի դրսևորմանը։ Մենք գիտենք, որ Լեռնային Ղարաբաղի իրադարձությունները դրան ծառիթով մեր հանրապետության աշխատավորների սուր արձագանքը երբեմն փորձում են բացատրել զուտ վերահսկողությունից դուրս եկած ծայրահեղական խմբերի գործունեությամբ։ Դա ես կասեի խիստ պարզունակ պատկերացում է, եւ դրանց վրա հենվելով հազիվ թե հնարավոր լինի լիցքաթափել ներկա իրավիճակը։ Չեմ կարող այստեղ ընկերներ չասել այն մասին, որ նման բացատրությունները ցավագնորեն են դիպչում մեր հանրապետության կոմունիստների, աշխատավորների ազգային զգացմունքների։ Դրանք պարզապես հակասում են նաև առողջ բանականությանը, ասել էր Սուրեն Հարությունյանը։ Պետք է նշել, որ կենտրոնի տեղեկատվական քաղաքականությունը Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունների նկատմամբ Հարությունյանի ելույթից հետո բնավ չփոխվեց։ Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունները որպես հակապետական, ծայրահեղական, անգամ հակառուսական բնորոշվում էին ընդհուպ մինչև խորհրդային միության փլուզումը։ Մինչ մեծ երկրի ղեկավարները Մոսկվայում քննարկում էին վերակառուցման հեռանկարները, Հայաստանում շարունակվում էին հանրահավաքները, որտեղ ավելի ու ավելի հաճախ էին խոսում համընդհանուր գործադուլի անհրաժեշտության մասին։ Գործադուլը բավականին արդյունավետ միջոց էր խորհրդային ղեկավարների որոշումների վրա ազդելու համար, քանի որ տնտեսական խնդիրները ԽՍՀՄ-ում միշտ առաջնային նշանակություն ունեին։ Ի թիվս արդեն հայտնի պահանջների հունիսի 23-ից հետո հանրահավաքում սկսում են քննարկել Մասիսի թունավորման դեպքը։ Այդ օրը Մասիս քաղաքում գտնվող Գարուն արտադրական ձեռնարկության մասնաճյուղում թունավորվել էին տասնյակ աշխատակիցներ։ Դեպքն այնքան աղմկահարույց էր, որ ստեղծվել էր հատուկ միութենական հանձնաժողով եւ մի քանի բժիշկներ ու քննիչներ ժամանել էին Մոսկվայից։ Թունավորման հետևանքով 51 բանվորուհի տեղափոխվել էր հիվանդանոց։ Հանձնաժողովի անդամները հանգել են հետևյալ վերջնական հետևությանը։ Տեղի է ունեցել 51 բանվորուհու միաժամանակյա թունավորում, որին բնորոշ էին վերին շնչուղիների, նյարդային համակարգի ու մաշկի ախտահարման կլինիկական համախտանիշներ։ Սուր թունավորման առաջացումը կապված է օրգանիզմի վրա քիմիական թունավոր նյութի ներգործության հետ, ասել էր Խորհրդային Հայաստանի առողջապահության նախարար Գաբրիելյանը։ Հայկական ԽՍՀ դատախազությունն էլ դեպքից մոտ 2 շաբաթ հետո տեղեկացրել էր, որ հնարավոր չի եղել պարզել թունավորման պատճառը, սակայն ակնհայտ է, որ եղել է թունավոր քիմիական նյութ։
Մասիսի թունավորման դեպքը մեծ արձագանք է գտնում ողջ հանրապետությունում, այլ ավելի սրելով իրադրությունը։ Այդ օրերին համառորեն լուրեր էին շրջանառվում, որ արտադրամասի կանայք աշխատելիս են եղել Սումգայիթից ուղարկված հումքով, ինչը այլ աղբյուրներով առայժմ չի հաստատվել։ Մասիսի թունավորումից կարճ ժամանակ անց հուլիսի 4-ին Հայաստանում սկսվում է իր ծավալներով աննախադեպ գործադուլ, որին միանում են հարյուրավոր ձեռնարկություններ, դադարում է տրանսպորտի աշխատանքը։ Շարունակվում էին նաև բազմահազարանոց հանրահավաքները։ Հիմնական պահանջներն էին լղիմի անջատումը Ադրբեջանից, Սումգայիթյան ոչրագործության դատաքննության հանձնումը ԽՍՀՄ Գերագույն դատարանին, զորքի դուրս բերումը Երևանից, Մասիսի թունավորման դեպքի համակողմանի քննությունը եւ այլն։ Հուլիսի 4-ի կեսօրին Օպերայի հրապարակում տեղի ունեցող հանրահավաքից անջատվում են մի խումբ մարդիկ, որոնք շարժվում են դեպի Զվարթնոց օդանավակայան։ Շուտով օդանավակայանում հավաքված ցուցարարների թիվը հասնում է շուրջ 10,000-ի, որոնք պահանջում էին գործադուլ սկսել։ Ղարաբաղ կոմիտեի անդամները նույն օրը երեկոյան Օպերայի հրապարակում կոչ են անում ուժ չկիրառել, չպարտադրել մարդկանց գործադուլի դիմել, սակայն իրադրությունը հնարավոր չի լինում հանդարտեցնել։ Հուլիսի 5-ի երեկոյան զորքը ուժ է կիրառում օդանավակայանում հավաքված ցուցարարների դեմ։ Բախումների հետևանքով տարբեր աստիճանի վնասվածքներ են ստանում 96 հոգի, որոնցից 13-ը ծանր։ Բախումների ժամանակ հրազենային կրակոցից մահանում է 1966 թվականին ծնված Խաչիկ Զաքարյանը, եւս մեկ մարդ Արմավիրի շրջանի Մրքաշատ գյուղից հրազենային վնասվածքով տեղափոխվում է հիվանդանոց։ Անմիջապես Երևան է ժամանում ԽՍՀՄ դատախազության քնչական խումբը քննելու միջադեպը։ Օգոստոսի 18-ին դատախազությունը ներկայացնում է հետաքննության արդյունքները։ Հուլիսի 5-ին ոչ թե օդանավակայանում, այլ Էջմիածնի խճուղում տեղի ունեցած ընդհարման հետևանքով էր վիրավորվել Խաչիկ Զաքարյանը, որը դրանից հետո մահացավ հիվանդանոցում։ Ինչ վերաբերում է քաղաքացի Պողոսյանին, ապա նա հուլիսի 4-ին օդանավակայանի շրջակայքում մահացել էր ինֆարկտից։ Ինչպես պարզվել է, Պողոսյանը տարապում էր սրտի ծանր հիվանդությամբ եւ դրանից ոչ շատ առաջ սուր ինֆարկտ էր տարել եւ բուժվել հիվանդանոցում։ Պարզաբանել էր ԽՍՀՄ դատախազությունը։ Խաչիկ Զաքարյանի սպանությունը ավելի է լարում իրադրությունը։ Քաղաքում շուրջօրյա երթեր էին, իսկ հազարավոր ավտոմեքենաներ ազդանշանները միացրած շրջում էին փողոցներով, իրենց վրտովմունքն արտահայտելով երիտասարդի մահվան արդիվ։ 1988 թվականի ծանր ամռան հանգուցալուծումը հուլիսի 18-ին տեղի ունեցած ԽՍՀՄ Գերագույն խորհրդի նախագահության արտահերտ նիստն էր, որն ամբողջությամբ նվիրված էր Լեռնային Ղարաբաղի խնդրին։ Քաղաքական ողջ պատկերը իրադրությունը Հայաստանի Գերագույն խորհրդի հունիսի 15-ի որոշումը եւ հայ ժողովրդի սպասումները մանրամասն ներկայացնում է ՀԽՍՀ Գերագույն խորհրդի նախագահության նախագահ Հրանտ Ոսկանյանը։ Նա պատմական համառոտ անդրադարձ է կատարում, որտեղ խոսում է 1921 թվականի հուլիսի 4-ի որոշման ինքնավար մարզում կուտակված բազմաթիվ խնդիրների եւ 88-ի փետրվարից ժողովրդական շարժման պահանջների մասին։ Չնայած պարզ էր, որ որևէ հայանպաստ որոշում չի կարող ընդունվել, Հրանտ Ոսկանյանը այսպես է ավարտում իր խոսքը. «Ընկերներ, ամենայն պատասխանատվությամբ եւ ի մեծ ցավ մեզ, մենք չկարողացանք նախագահության անդամներին հասցնել Հայաստանում եւ լղիմում տիրող իրավիճակի ողջ սրությունն ու ողբերգականությունը։ Այսպիսի որոշման ընդունման դեպքում այն հայ ժողովրդի մեջ առաջ կբերի թե ցավ, թե հիասթափություն։ Ես դիմում եմ ՍՍՀՄ Գերագույն Սովետի նախագահության բոլոր անդամներին։ Խնդրում եմ ձեզ մեկ անգամ եւս համակվել մեր ժողովրդի իղձերով ու հույսերով ՍՍՀՄ ժողովուրդների բարեկամության ամրապնդման շահերով»։ Հրանտ Ոսկանյանի խնդրանքը տեղ չի հասնում։ ՀՍՀՄ Գերագույն խորհրդի նախագահությունը հուլիսի 18-ին ընդունում է որոշում, որով անընդունելի է համարում Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի վերամիավորումը խորհրդային Հայաստանի հետ։ Որոշման մեջ նկատվում է նաև խորհրդային հիմնական համահավասարեցման քաղաքականությունը Ղարաբաղի խնդրում։ Բոլոր կողմերի ղեկավարները մեղադրվում էին մարզում ստեղծված խնդիրների համար եւ բոլորին հանձնարարվում էր ամեն ինչ անել աշխատավորների դրությունը բարելավելու եւ ժողովուրդների եղբայրությունը պահպանելու համար։ Թերևս միակ զիջումն այն էր, որ Գերագույն խորհրդի նախագահությունը արցանագրում էր մարզում առկա խնդիրները, որի լուծումը տեսնում էր սոցիալ-տնտեսական զարգացումով։ Այսինքն, գրեթե կես տարվա պայքարից հետո ակնհայտ էր դառնում, որ խորհրդային համակարգը ոչ մի ցանկություն չունի լուծելու հայ ժողովրդի համար մեծագույն նշանակություն ունեցող այս հիմնախնդիրը։
Չի կարելի ասել, սակայն, որ խորհրդային ղեկավարությունը լուծումներ չէր փնտրում Լեռնային Ղարաբաղի խնդրի համար։ Այլ հարց է, թե այդ լուծումները որքանով էին համապատասխանում հայ ժողովրդի սպասումներին ու ցանկություններին։ Ղարաբաղը խորհրդային Ադրբեջանի կազմից հանելը ոչ մի կերպ չէր համապատասխանում կենտրոնի քաղաքական ու տնտեսական շահերին։ Ադրբեջանը առանցքային նշանակություն ուներ Մոսկվայի համար, թե տնտեսական, թե քաղաքական առումով։ Սակայն կարևոր էր նաև ինչ-որ քիչ թե շատ ընդունելի լուծում գտնել, որը գոնե ժամանակավորապես կհանդարտեցներ կրքերը։ Պատմաբան Աշոտ Սարգսյանի գրքում մեջբերված է հատված ուշագրավմի զեկուցագրից, որը պատրաստել էին ԽՍՀՄ-ում հայտի համաշխարհային տնտեսության և միջազգային հարաբերությունների ինստիտուտում, ԻՄՄՕ-ում։ ԽՄԿԿ Կենտկոմի քաղբյուրոյի ներկայացված փաստաթղթում ինստիտուտի մասնագետները նշում էին. Տպավորություն է ստեղծվում, որ մեր ղեկավարությունը թերագնահատել է հայկական ազգային շարժման ուժն ու թափը։ Հնարավոր է, որ միտում կա նրան վերաբերվել հին ստերեոտիպի ոգով և համապատասխան միջոցառումներ ձեռնարկել։ Լեռնային Ղարաբաղում սահմանափակվել կոսմետիկ բարեփոխումներով, իսկ եթե Հայաստանում հուզումները շարունակվեն, ապա մեկուսացնել հրահրիչներին, կարգհաստատել եւ այլն։ Որպես արտասահմանյան արևելքի ազգային շարժումներով զբաղվող մասնագետներ, մենք համարում ենք, որ նման մոտեցումը սխալ կլիներ, կործանարար եւ հակառակ արդյունքի հանգեցնող։ Ինստիտուտի մասնագետների կարծիքով լավագույն լուծումը կլիներ Լեռնային Ղարաբաղը Հայաստանին միացնել, սակայն համոզված լինելով, որ դա անհնար է, նրանք ուրիշ տարբերակներ էին առաջարկում։ Այն է, Լեռնային Ղարաբաղում հաստատել նախագահական կառավարում կամ մարզը ընդգրկել Ռուսաստանի կազմի մեջ։ Հետագայում մենք կտեսնենք, որ խորհրդային միությունը փորձում է իրականացնել այս առաջարկներից մի քանիսը։Իրադարձությունների կտրուկ զարգացումները փոխել էին նաև Ղարաբաղ կոմիտեի գործունեության հիմնական մոտեցումները։ 1988-ի հուլիսի 25-ին Ղարաբաղյան շարժման հայկական կոմիտեի անունից հրապարակվում է Լևոն Տեր-Պետրոսյանի ուղերձը Հայաստանի քաղաքացիներին, որտեղ փաստորեն ամփոփվում էր կես տարվա պայքարի հիմնական արդյունքները։ Հուլիսի 18-ից սկսած Ղարաբաղյան շարժումը մտավ զարգացման նոր փուլ, որնի տարբերություն նախորդ շրջանի առաջիկա ամիսներին հավանաբար կգրի խրամատային պայքարի բնույթ։ ՍՍՀՄ Գերագույն Սովետի նախագահության որոշման մեջ հայ ժողովրդի ընդվզման շնորհիվ մտցված որոշ դրական կետերը թերևս առաջիկայում հնարավորություն տան ինչ-որ չափով ապահովելու Լեռնային Ղարաբաղի ազգային ինքնուրույնությունը, ամրապնդելու նրա կապերը Հայաստանի հետ, բարելավելու մարզի տնտեսությունն ու աշխատավորության կենսամակարդակը։ Սակայն պարզ է մի բան, որ հայ ժողովուրդն այլևս երբեք չի կարող հաշտվել Ղարաբաղը Ադրբեջանի կազմում թողնելու մտքի հետ, և նույն միասնականությամբ ու վճռականությամբ կշարունակի իր պայքարը մինչև մարզի վերջնական վերամիավորումը Հայաստանի հետ։ ԽՍՀՄ սահմանադրությունը այդ նպատակին հասնելու համար դեռևս շատ հնարավորություններ է պարունակում, իսկ հայ ժողովուրդը իր հնգամսյա պայքարում արդեն ապացուցել է, թե ինչպես պետք է օգտվել այդ հնարավորություններից։ Այն փաստը, որ Սովետական Միության ղեկավարությունը արագ վիճակի չեղավ դեմոկրատական լուծում տալու հայ ժողովրդի արտարածի պահանջին, դեռևս չի նշանակում, որ առաջիկայում երկրի վերակառուցման և մեր հասարակարգի դեմոկրատացման կորացման պայմաններում չի ուղի իր սխալը, գրել էր Լևոն Տեր-Պետրոսյանը։ Բացի իրադրության ընդհանուր գնահատականից, Ղարաբաղյան շարժման Հայաստանյան կոմիտեն ձեռնամուխ է լինում կազմակերպչական զգալի փոփոխությունների, որի արդյունքում ստեղծվում է քաղաքական ծրագիր, մշակվում է կանոնադրություն։ Նոր ստեղծված կառույցը ստանում է Հայոց համազգային շարժում անվանումը, որի կանոնադրությունը մշակել էին Վազգեն Մանուկյանը, Սամվել Գևորգյանը և Լևոն Տեր-Պետրոսյանը։ ՀՀՇ-ի կանոնադրությունը հրապարակվում է 1988 թվականի օգոստոսի 19-ին։